Ali'lerden Roşni'den çıkarsın. Zeytan Niko! Az gayet şovalı patlama var inçek taraf kurçudan. Tehtime patlum et patlaşım ya. Az gayet şovalı patlama var benim araçın gönül. Հարգելի հերոստատի տողներ, հարգելի հետևորդներ, քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը ժամանեց Մարիո Թիրանոց, Աննա Գրիգորյանը հայտարարեց, որ պատգամավորներով, քանի որ ունեն այդ մանդատը, նրանք ևս կարող են եւ պետք է մտնեն Մարիո Թիրանոց, սակայն այս պահի ոստիկանական պատնեշը չեն կարողանում հաղթահարել, որպեսզի մտնեն Հյուրանոց. Մարդիկ սուլոցներով արձագանքում են ոստիկանության աշխատանքին։ Մադրիդ պատգամավորները ինչպես եւ որոշ ժողովուրդը մտնում են ներս որպեսզի իրականացնեն եւ ցույց տան մեր երկրում ժողովրդարության իրական վիճակը։ Հարելի քաղաքացիներ, խնդրում են մեկ քայլ հետ այստեղ սպասել մեր վերադառնի։ Մեկ քայլ հետ Ջորջիա, մեկ քայլ հետ, մեկ քայլ տան է մերսի։ Հենց նոր պատիվ ունեմ խմբակցության քարտուղար։ Հայկ Մամիջանյանը խնդրեց ժողովրդին մեկ քայլ հետ անել, իրենք պատգամավորներով պատրաստ են մտնել Մարիո Թիրանոց։ Պաստառները, որոնք ցուցարարների ձեռքին են, նրանք խնդրեցին նաև այդ պաստառները, որպեսզի իրենց հետ ներս մտցնեն։ Մարիո Թիրանոցի բոլոր պատմավորները մտնում են ներս, ձեր խնդրում են երկու քայլ հետ գնացեք, բարեք միջև մեր պատմավորները այնտեղ, ցույց տան Հայաստանի իրական վիճակը եւ ցուցը։ Երկու քայլ հետ, երկու քայլ հետ։ Hayır! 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 Hay